Աստոր Պիացոլայի երաժշտության հնչյուններում խտացել է տանգոյի ամբողջ բազմազանությունը, լիբեր տանգո, մոռացումի, սիրո, թախծի և հեռացումի տանգոներ։ Մի ամբողջ պարային ներկայացում, որով կադանս նվագախումբն ու պարախումբը օպերային թատրոնի կամերային նվագախմբի հետ բացառիկ համերգային երեկոային նվիրելու տանգոյի սիրահարներին։ Ըստ էության սա նաև կադանսի որակապես նոր բեմելն է, փետրվարին կադանս նվագախմբի և պարախմբի միավորումից հետո։ Անցած ամիսների ընթացքում խմբերը նախապատրաստվել են հատուկ համերգային ծրագրին, որով ամրագրում են կադանսի ապագայի իրենց տեսլականը։ Սա որպես միավորված կազմով առաջինն է, բայց մենք այս ամիսների ընթացքում բազմաթիվ պրոյեկտներ ենք ունեցել, որտեղ կադանս նվագախումբը և պարախումբը եղել են առիթներ, որ անկախ են աշխատել և գործունեությունը ծավալել են անկախ, բայց որպես մեկնարկ, որպես արդեն հանդիսատեսին ցուցադրելու և ներկայացնելու հունիսի 17-ը խորապես մտածված է։ Կադանս նվագախումբը, որն իր 20-ամյա պատմության ընթացքում ասոցացվում էր առավելապես տանգոյի, պիացոլայի և ֆլամենկոյի հետ, աստիճանաբար ընդլայնեց իր համերգացանկը և այժմ արդեն փոխում է նաև համերգային ձևաչափերը։ Պարախմբի անդամների հետ աշխատանքը հաջողված էր առաջին իսկ հանդիպումից, սահուն կերպով փոխել են ավանդական ռիթմերն ու արագությունը։ Կա գործեր, որ մենք կանուխ ավելի վերջացնում էինք, հիմա վերջացնում ենք նշաններով իրանց ավարտի հետ, մուտքերի հարց և տեմպերը իհարկե, արագությունները։ Կան գործեր, որ նվագում էինք շատ արագ, դա պարային չէր համընկնում, դանդաղացրեցինք և հակառակը։ Համերգային ծրագրում բացի Աստոր Պիացոլայի երաժշտությունից կկատարվեն նաև Արամ Խաչատրյանի լեզգին Կանսայատնովայի «Քանի Վուրջանիմ» խաղը և Ռուբեն Ալթունյանի գործերից, բայց առանցքային է իհարկե տանգոն, որի մեղեդիներում պարող արտիստների գնահատմամբ խտանում է կյանքի ամբողջ գունապնակը։ Տանգոն կյանք է։ Կյանք, որտեղ կա ամեն կյանքից վերցրած ամեն դրվագ։ Սեր, վիճաբանություն, բարիշել, ինչ ձեր մտքով կարա անցնի, ամեն ինչ տանգոյում կա։ Առաջիկայում միավորված կադանսն անհամեմատ կընդլայնի համերգային ծրագրերը, ստեղծելով նաև հայկական և միջազգային համերգային հատուկ նախագծեր։ Նունե Ալեքսանյան, Հովհաննես Քյոսեյան, լուրեր։